Անդադ ասում ենք 10 միլիոն հայ, ո՞վ է հաշվի։ Ո՞վ է հաշվի։ Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը։ Բայց ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, ոնց ենք մենք պատրաստվում մեկտեղել Ուրուգվայի, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Լեհաստանի, Իրանի, Իսրայելի, Ռուսաստանի հայերի իղձերը եւ նրանց ակնկալիքներն ու ընկալումները մեկտեղել եւ դրանով ապահովել ինչ որ մի վեկտոր քաղաքական։ Դա կներեք, ես նույնիսկ չեմ ասի, որ դա անհնար է։ Դա քաղաքականապես ոչ հասուն խնդիր է։ Բայց մենք պետք է նաև բան անենք, մենք առերեսվենք, որ մենք այդ ես այդ տրամաբանության մեջ եղել եմ, այո։ Այս դեպքում լավ է, որովհետև այնպես չի, որ ես կամ մենք կողքից որպես խելոք եկել ենք եւ սկսում ենք ինչ-որ բան բացատրել։ Ոչ, ասում ենք, մենք միջին վիճակագրական Հայաստանի քաղաքացիներ ենք, որովհետև մենք այդ նշանակում մեր հաղորդակցությունը եւ իրականության հետ է, եւ պատմության հետ է, եւ պետության հետ է, եւ սփյուռքի հետ է, եւ մենք մեր տեղեկատվությունը այդ օրգանական կապով կարող ենք հաղորդակցվել մեր ժողովրդի հետ, ինչն էլ տեղի ա ունեցել, ինչն էլ տեղի ա ունենում։